Հարգելի գործընկերներ, եվս մեկ անգամ ցանկանում եմ շեշտել, իսկապես այս ահազանգը մտահոգիչ է եւ տեղին է, բայց մենք պետքա կարողանանք ճիշտ հակազդեցություն ունենալ օրենքներով։ Նորից պնդում ենք, որ 5 տարվա ազատազրկում անզգուշ մեղքով հանցագործության համար, սա շատ ծանր, անհամաչափ պետական ներգործություն է։ Երկրորդ, որ պետք է որոշակի ասել, այդ մեկուսացման, ինքնամեկուսացման պահանջները, դրանք պետք է անպայման սահմանված լինեն, հարգելի պարոն փոխնախարար։ Դա պետք է սահմանված լինեն նորմատիվ իրավական ակտով, որ իրավական հետևանքներ թողնեն, որ պարտադիր լինեն կատարման համար, և մեկ էլ զանգվածային հիվանդացում այդ արտահայտությունը պետք է ճշգրտել, ի՞նչ է նշանակում։ Ես կողմ եմ պարոն Բաղդասարյանի այդ կարծիքին, այո, որ ոչ թե հիվանդացում, այլ վարակում։ Հիմա մենք պետք է ճշտենք, զանգվածայինը որն է, 10 հոգուն է, 20 հոգուն է, 50 հոգուն է, նպատակը լավն է, բայց եկեք դրան հասնենք ճիշտ միջոցներով, որպեսզի հետագայում դա չուղվի պետության դեմ, չուղվի կառավարության դեմ, դրա իրավական որոշակյության պակասից չշահեն են մարդիկ, ովքեր խաղան դրա վրա։ Սա է ամբողջ խնդիրը։ Շնորհակալություն։